մենք քննարկեցինք եւ ուզում եմ, որպեսզի առավել պարզ լինի դիրքորոշումը։ Մենք նախագահ դատավորի անձնական կաշկանդողության կամ կանխակալության մասին որևէ փաստեր չունենք, չենք ախտանշանած։ Բայց այն ինչ որ դուք ներկայացրեցիք, այդ օբյեկտիվ փաստերը, որ աշխատել եք շաբաթի բաժնում, Ներողություն, շաբաթի բաժնում չեմ աշխատել։ Ներողություն, որտեղ։ Ես աշխատել եմ Արմավիրի մարզի քննչական վարչությունում, կոնկրետ իմ աշխատավայրը եղել է Արմավիր քաղաքում։ Գործը քննվել է Էջմիածնի նստավայրում, ես վարչության հետ որևէ առնչություն չունեցա։ Այն քննչական մարմնում, որը որ մարզային վարչությունն է քննչական, աշխատելու փաստը եւ կոնկրետ քննիչների հետ ակամայից գործընկերային հարաբերությունների ունենալու հանգամանքը, դատախազությունում աշխատել է ներկայիս մեղադրողի հետ գործընկերային հարաբերություններ լինելու եւ այլն, ինքնին մեր մոտ առերևույթ թույլ է տալիս կարծելու, որ հնարավոր լինի հետագայում որևէ կանխակալություն։ Ընդգծում եմ, չունենք հիմա բան, բայց չենք էլ կարող հակառակի վստահություն ունենալ։ Իհարկե, այս հարցը մեր համար այդքան էական չէ լինի, եթե ամենաառանցքային հարցը հիմա չքննարկվի։ Ուրեմն, ինչպես գիտեն, քրեական գործում չկա իրեղեն ապացույց հանդիսացող քննանյութ։ Այդ քննանյութը մեծ հարց է ընդհանրապես եղել է, թե չի եղել, քննանյութը թե քննանյութ չի։ Եվ ընդհանրապես դա ի սկզբանե կար, թե չկա, կամ հետո ոնց է անհետացել։ Հիմա այդ մասով քննության պարագայում պատվարժան դատարան ակամայից չի բացառվում, որ նորից ձեր նախկին գործընկերների հետ կապված ինչ-որ հարցերի քննարկման անհրաժեշտություն առաջանա, որը որ ոչ մեկը չեն կարող կանխատեսել ինչ ծավալի կլինի, եւ նաեւ հսկողություն իրականացնող դատախազության հետ կապված։ Այսինքն, մեր մոտ կարող է օբյեկտիվ կասկած առաջանալ, որ ինչ-որ փուլում հնարավոր է մակրային հարաբերություններից եւ գործընկերային հարաբերություններից ելնելով կաշկանդողություն լինի։ Գուցե չլինի, այսինքն դա միանշանակ բան չի։ Բայց Եվրոպական դատարանի մոտեցումը կայանում է նրանում, որ եթե կան օբյեկտիվ փաստեր, որոնք որ կարող են կասկածի տեղիք տալ, ապա դատարանը պետք է այդ գործը չքննի, որպեսզի հնարավոր բոլոր տեսակի կասկածները վերացվեն։ Հիմա մենք չենք ուզում սկսենք մի վարույթ, որը հետո կարող է հանկարծ կասկածի տակ դրվի, հետևաբար վերը նշված հանգամանքներից ելնելով պատվարժան դատարան մենք խնդրում ենք բացառ հայտնել եւ այդ կասկածները բացի դատարանի հավաստումը, որը մեր համար հարգելի է, բայց նաեւ վերջնական չի կարող փարատել, որևէ կերպ օբյեկտիվ կերպով այդ կասկածները չեն կարող փարատել։